Fortuna Marzaini Yetherum Leratvutyan Jamme, duk ditum ek Moloraygi glkhavor togarkume. Barev dzes. Ինչ կոմունալ սպասարկման կառույցները փորձում են համակարգել սանմակրման աշխատանքները, Վանաձորի փողոցներում ետվում և վնասազերծվում են փտածառերը։ Աշխատանքների ընթացքին հետևել է մեր նկարահանող խումբը։ Վանաձորի Տիգրան մեծ զորավար Անդրանիկ Նժդեհի փողոցներում շարունակվում են ծառերի ետման աշխատանքները։ Մինչ օրս ետվել է շուրջ 110 ծառ։ Ստացված վարելափայտը տրամադրվել է տնակային ավանների, սոցիալապես անապահով 15 ընտանիքի և 1 մանկապարտեզի։ Հերթական ետման արդյունքում գոյացած փայտանյութը ըստ ներկայացված դիմումների տրամադրվեց ազատամարտիկների ընտանիքներին։ 6 հոգու համար դիմել են քաղաքապետին անապահովներին վարելափայտ տրամադրելու համար, չեն մերժել մեր դիմումը, շատ շնորհակալ ենք մեր քաղաքապետից։ Նախորդ տարիներին չենք դիմել, այս տարի առաջի անգամ եմ դիմում ու չի մերժել մեզ քաղաքապետը։ Ետվելուն զուգահեռ վնասազերծվում կամ հատվում են փտած և անցորդների, երթևեկության կամ հարակի շինությունների համար վտանգ հանդիսացող որոշ ծառեր։ Մայթեզրերի ծառերի ետման աշխատանքները մեկնարկել են հոկտեմբերի 16-ից և կշարունակվեն մինչև նոյեմբեր ամսվա վերջ, որքան որ եղանակային պայմանները թույլ կտան։ Հերմինե Յավերյան, Արայն Ավաքյան, Մոլորակ։ Հաջորդ տեսանյութը Տաշիրի տարածաշրջանից Տաշիրի կարի ֆաբրիկան ունի 500 նոր աշխատատեղ, թե ինչպիսի պայմանները առաջարկում ֆաբրիկան, իմացեք հաջորդ տեսանյութից։ Եվս 500 նոր աշխատատեղի հնարավորություն է ստեղծվել Տաշիր Ստեփանավան քաղաքների և շրջկենտրոններին հարակից համայնքների բնակիչների համար։ Տաշիրի կարի ֆաբրիկան շատ շուտով կունենա բոլորովին նոր, առավել լավ պայմաններով և արդիական մասնաշենք, որը կապահովի ավելի մեծ թվով կանանց և աղջիկների զբաղվածություն, հաշվի առնելով համայնքներում աշխատատեղերի բացակայությունը և հատկապես կանանց զբաղվածության խնդիրը, ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանը ձեռնարկել է ֆաբրիկայի արդիականացման գործընթացը։ Կարի նոր արտադրամասը կունենա բոլորովին նոր ժամանակակից ձևարան, առավել հարմարավետ աշխատասեղաններ, խոհանոց, բացի դա կառույցը կշարունակի հոգալ համայնքներից Տաշիր աշխատողների տրանսպորտի հարցը։ Տաշիր համայնքի և Ստեփանավան համայնքի գյուղերից և հենց համայնքներից մեզ անհրաժեշտ են աշխատողներ, մենք սովորեցնում ենք, կարել սովորեցնենք, պարտադիր չի, որ կարողներ լինեն, մոտ մի 15 օր նախապատրաստում ենք և արդեն անցնում են աշխատանքի։ Աշխատատեղերի բացակայությունից հաճախ դժգոհող հարևանների համար Տաշիրի կարի ֆաբրիկայում աշխատող շուրջ 300 կանայք լավ օրինակ են, թող ոչ ոք չդժգոհի, թե աշխատանք չկա։ Շուրջ 15 համայնքից ամեն օր աշխատանքի են գալիս, ժամը 18-ին տուն վերադառնում, շաբաթն ու կիրակին էլ հանգստյան օրեր են, հասցնում են թե տան գործերը, թե ընտանիքի սոցիալական վիճակն են բարելավվել, մինչև անգամ աշխատանքի են անցել ուսանողները, ովքեր ևս կարողանում են համատեղել, շատ ընտանիքներում այս կանայք միակ աշխատողներն են, ստացած եկամուտը բավարարում է որպեսի հոգան ընտանիքի հոգսերը։ Ստիպած չեմ լինի գնալ Երևանում աշխատել, իմ տարածքում իմ գործը կգտնեմ, կաշխատեմ։ Ստեղ պայմանները շատ լավ են, եթե լավ չլինեին, իհարկե չէին գա, գոհացնում են։ Խորհուրդ են տալիս բոլոր կանանց, որ կարող են գալ աշխատեն, որովհետև հիմա աշխատանքի տեղ կա, մարդիկ լավ արցադրում են, հոգում են լրիվ մեզ ամեն մի, ասենք, վիճակի մասին, բան։ Եթե ցանկություն կա, մարդկանց դիմում ենք, իրանք մեզ աջակցում են։ Շատ կարևոր է, որ այստեղ աշխատում են, ունենք մեր գործը, աշխատավարձի չենք դժգոհում։ Ես ինքս ուսանող եմ, երբ կարողանում եմ համատեղել և ուսումը և աշխատանքը, և իրենց է խորհուրդ կտամ, այստեղ դժվար գործ չկա, բոլորն են կարող են և պետք է։ Տաշիրի կարի ֆաբրիկան տարածաշրջանում ամենախոշոր գործատուներից մեկն է, երկրորդ ֆաբրիկայի գործարկմամբ բազմաթիվ ընտանիքներում կլուծվեն կենսական նշանակության խնդիրներ, բոլոր նրանք, ովքեր ցանկանում են աշխատանքի անցնել կարի ֆաբրիկայում, կարող են զանգահարել 043 13 23 33 կամ 098 33 08 38 հեռախոսահամարներով, հնարավոր է դիմել նաև խմբերով, հոգ չէ անգամ աշխատանքին չտիրապետելը, շատ կարճ ժամանակահատվածում այդ հարցն տեղում լուծվում է, մնում է որոշում կայացնել և գործազրկությունից աշխատանքի անցնելը մեկ քայլ է։
Ташири кари фабрикан տեղեկացնում է նաև, որ նոր մասնաշենքի շահագործումից հետո բոլոր աշխատագիցները հնարավորություն կունենան օգտվել ճաշարանից, շեֆ խոհարարի պատրաստած տաքուտեստները ամեն օր բոլորովին անվճար կտրամադրվեն աշխատագիցներին, ծախսերը կհոգա կառույցը։ Սարգիս Գոգորյան, Արեն Ավակյան, Մոլորակ, Ташիր։ Վանաձորի վարչական տարածքով անցնող միջպետական ավտոճանապարհներին դեռ նախորդ դարի 90-ական թվականներից տեղադրված և քաղաքի ճարտարապետական դիմագիծը փչացնող տնակներն ու տաղավարներն ապամոնտաժվում են։ Ցանոցումից հետո չհեռացված շինությունների սեփականատերերը կտուգանվեն, զգուշացնում է Վանաձորի քաղաքապետարանը։ Ծանոթման նախանշած ժամկետի ավարտին մեկնարկեցին Վանաձոր քաղաքում 1988 թվականի երկրաշարժից հետո ինքնակամ տեղադրված տաղավարների և ժամանակավոր կառույցների ապամոնտաժման աշխատանքները։ Դրանց մեծ մասը համայնքային հողատարածքների վրա է ու անտերության է մատնված տարիներ շարունակ, իսկ այն շինությունների համար, որոնք տերեր ունեն, նախապես զգուշացվել է, հեռացնել է պետք։ Նպատակն է քաղաքը բերել պատշաճ տեսքի։ Հաշվի առնելով Վանաձորից զբոսաշրջային հեռանկարները դրանց ուղված քայլերից է նաև ենթակառուցվածքների բարեկարգումը։ Համայնքի ղեկավարի խոսքով առաջին փուլում աշխատանքները կենտրոնացվել են քաղաքի վարչական տարածքով անցնող M6 և M8 միջպետական ավտոճանապարհներին, որոնք ներառում են Բաղրամյան պողոտան, Շիրակի խճուղին, Նարեկացի, Թումանյան, Զորավար Անդրանիկի փողոցներն ու Երևանյան խճուղին, ինչպես նաև դրանց հարող տարածքների և քաղաքաշինական հատուկ կարգավորման գոտում գտնվող Վարդանանց, Շիրակի, Թումանյան և Գրիգոր Լուսավորիչ փողոցներով պարփակված հատվածը, ներառյալ Տիգրան Մեծ Պողոտան։ Նշված փողոցներում հայտնաբերված 80 տաղավարների ու ժամանակավոր տնակային կառույցների համար թույլտվություն տրված չէ, ուստի դրանց առկայությունն ապօրինի է և ենթակա է ապամոնտաժման։ Կառույցները, որոնք արդեն իրենց դարն ապրել են, ոմանց նույնիսկ վերամբարձ կռունկը չի կարողանում բարձրացնի, որովհետև արդեն հիմքերն են խարխրված։ Պետք է տեղափոխվեն հատուկ պահպանվող տարածք, որտեղ որոշ տնակներ կա, որտեղ այստեղ չեն կամ մահացել են։ Երբ որ ինչ-որ մեկը կհայտնվի, որ կասի տնակը որտեղ է, արդեն հատուկ պահպանվող տարածքում է, կարող է վերցնել և տանել։ Քաղաքապետ Մամիկոն Ասլանյանն անձամբ է շրջում քաղաքում ու հետևում գործընթացին քաղաքի տեսքը փչացնող տնակների ու առևտրային տաղավարների հայտնաբերման ու գույքագրման վերաբերյալ հանձնարարականներ է տվել նաև համատիրությունների ղեկավարներին։ Խնդիրն առաջնահերթությունների շարքում է։ Նախ ցանկացած ապօրինություն, համայնքային հողի վրա տեղադրված կամ կառուցվող կամ չգիտեմ գտնվող ցանկացած ապօրինի կառույց ոչ միայն քաղաքի արտաքին տեսքի, այլ ընդհանրապես իրավական տեսակետից ինքը սխալ գործողություն է, ոչ իրավաչափ գործողություն է, իսկ մանավանդ որ հիմա ուզում ենք Վանաձորը որոշակիորեն տուրիստական ուղղվածության վրա տանենք, հետևաբար նաև Հայաստան-Վրաստան կապող այդ միջպետական ճանապարհի հատվածը պիտի լինի հավուր պատշաճի, այսինքն և խնամված, բարեկարգ։ Քաղաքապետ Ասլանյանն ընդգծում է, նախաձեռնությունը դրական ընդունելության է արժանացել քաղաքացիների շրջանում։ 6 հոգի կամավոր կերպով հեռացրել է իր տաղավարը, իսկ այն սեփականատերերը, ովքեր ծանուցվելուց հետո ժամանակավոր տնակներն ու առևտրային տաղավարները չեն կարողացել տեղափոխել, քաղաքապետարանն է աջակցում, որ շինությունները հնարավոր է ամբողջական են տեղափոխում պահպանության վայր, որոնք հնարավոր չէ մաս-մաս։ Նաև տեղեկացնում են, օրինախախտներն այսուհետ կենթարկվեն վարչական պատասխանատվության համայնքի հողի վրա դրված տնակի համար տուգանվելով 400 000 դրամ, իսկ սեփական հողի վրա դրվածի համար 200 000 դրամի չափով։ Քաղաքի գլխավոր ճարտարապետի գնահատմամբ վերջին տարիներին հնարավոր է դարձել որոշակիորեն ազատվել բնակելի տնակներից, այժմ էլ ժամանակն է հող պատրաստելու հատուկ քաղաքաշինական գոտու տարածքի զարգացման համար։ Պետք է որ միջև տարեվերջ մեր առաջ փուլ ինչ որ նախանշել ենք, ավարտենք, մաքրենք, որովհետև ինչպես գիտեք քաղաքի հետ կապված բազմաթիվ ծրագրեր կան, արդեն հայեցակարգն ենք մշակում, զարգացման գլխավոր հատակագիծն ենք մշակելու, իսկ այս տաղավարները ոչ մի ձև չեն ներառվում այդ ամենի մեջ։ Նաև կոչ եմ անում ազգաբնակչությանը լինել ավելի ակտիվ, որ տեղադրած ունի նման տաղավարներ իմ նշած հատվածներում, հեռացնեն շուտ։ Մինչև տարեվերջ միջպետական ճանապարհներն ազատելուց հետո գործընթացը տարվելու է համայնքի ներսում առկա տաղավարների ուղղությամբ։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Հերթը եղանակային կանխատեսումներին է, դրան կներկայացնի Անի Անդրեասյանը, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, ցտեսություն և ամենայն բարիք։ Եղանակի տեսության աջակիցն է Evadent ստոմատոլոգիական կլինիկան։ Բարև ձեզ։
Հանրապետության տարածքում նոյեմբերի 2-ի գիշերը վայոցը ծորում, Սյունիքում և Արցախում, իսկ ամսի 6-ին շրջանների զգալի մասում սպասվում է անձրև։ 2-ի ցերեկը, ինչպես նաև 3-ից 5-ը սպասվում է առավելապես առանց տեղումների եղանակ, կամին արևմտյան 3-ից մինչև 8 մետր վարկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանը նոյեմբերի 2-ին կնվազի 2-ից 4 աստիճանով, այնուհետև աստիճանաբար կբարձրանա 2-ից 3 աստիճանով։ Լոռու մարզում ջերմաստիճանի իջեցումը կզգացվի հատկապես Տաշիրի Ստեփանավանի տարածաշրջանում, առավելագույնը կգրանցվի 16 աստիճան տաքություն։ Տաշիրում կդիտվի 1 աստիճան ցրտից մինչև 8 աստիճան տաքություն։ Գիշերվա ընթացքում սպասվում են տեղումներ, սակայն առավոտյան ամպերը կհեռանան, ազատելով երկինքն իրենց ներկայությունից, բայց կեսօրին կրկին կհայտնվեն։ Ալավերդիում կանխատեսվում է գիշերը 4, ցերեկը 10 աստիճան տաքություն։ Ալավերդիում նույնպես տեղումները կդիտվեն միայն գիշերը, բայց անպամացությունը կպահպանվի ամբողջ օրվա ընթացքում։ Միայն ուշ երեկոյան երկինքը կբացվի ամպերից։ Սպիտակում կգրանցվի 1-ից մինչև 10 աստիճան տաքություն։ Վաղ առավոտից մինչև երեկո կպահպանվի պարսկա արևային եղանակը։ Ստեփանավանում ջերմաստիճանը կլինի գիշերը 0, ցերեկը 9 աստիճան տաքություն։ Առավոտյան և կեսօրին կդիտվի անպամացություն, բայց երեկոն արդեն կլինի արևային։ Վանաձորում կգրանցվի 7-ից մինչև 16 աստիճան տաքություն։ Գիշերը սպասվում են տեղումներ, բայց առավոտյան ամպերից և տեղումներից հետք էլ չի մնա։ Ամբողջ օրվա ընթացքում կպահպանվի արևային եղանակը։ Երևանում նոյեմբերի 2-ին կանխատեսվում է 4-ից մինչև 14 աստիճան տաքություն։ Մայրաքաղաքում նույնպես տեղումներ կլինեն միայն գիշերը, առավոտից մինչև երեկո արևը միայնակ կշողա երկնքում։ Ահա այսպես է սկսվել աշնան վերջին ամիսը։ Ցտեսություն։